man kan. Nej, hun er igjen helt kapat. Jeg har ikke svaret som gitt. Altså at man til må bli helt kapat, så er det sikkert nei jo som i mannen. Jeg tok nei de hun er igjen inn ցանկանակ ձեր գործընկերոջ օրինակին հետևելով հանդիպել նրան, ինչ-որ հարցեր ուղել, զրուցել, ու օրինակին կներ։ Արման Պապաշյան։ Հա։ Տեսեք, ես 2002 թվականից, ես ուշադրի լսեք այն, մինչև 2012 թվականը եղել եմ արտահայտության նախարարության քրեակատարական հիմնարկներում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի անդամ։ Ես բանտում այցելել եմ այսօրվա բոլոր իշխանության ներկայացնել, ովքեր եղել են քաղաքբանտարկյան, այսինքն նաև հազարավոր դատապարտյալներին եւ կալանավորված անձանց։ Ես բազմիցս եղել եմ Նարի Ունայանյանի խցի մոտ։ Բայց ես երբեք ցանկություն չեմ ունեցել նրան տեսնել։ Այսինքն եղել է դեր, որ մամուլում տպվելա, որ ասում են այնտեղ չի բան, տենց հանցել եմ, որ համոզեմ, որ այնտեղ է, բայց ես երբեք չեմ մտել, որ իրան հանդիպեմ, որտեղ այդ նման ցանկություն չեմ ունեցել, այսօր էլ չունեմ։ Նարի Ունայանյանը ինձ համար դահիճա, ինձ համար դահիճների պարագլուխա, եւ նա չի կարող, այո, նա ունի իրավունք օրենքով սահմանված կարգով, ցանկացած սմադատապացան միավունք ունի դիմելու համապատասխան ընդդացակարգով, բայց ես վստահ եմ, որ նրա խնդրանքը չի բավարարվի, որտեղ խնդրանքի բավարարման համատեքստում նաեւ քննարկման առարկա է նույն հանրության պատրաստ լինելը նման մարդուն հետ ընդունել հասարակություն, ես վստահ եմ, որ նման բան տեղի չի ունենա։ Մնացած մասով ով ուզում հանդիպի, ով չի ուզում հանդիպի, կարծում եմ դա անձնական որոշման հարց է, ով ուզում է կարող է։ Ես 2002 թվականից մինչև այսօր, այսինքն 17 տարի ես անարգել մուտքի, այսօր եմ անարգել մուտքի իրավունք, ցանկացած կը ես հնարավորություն եմ ունեցել հանդիպելու, չեմ հանդիպել, որովհետև գիտեք, ես քննիչ չեմ, ես գլխավոր դատախազը չեմ, ես ՀԿՑ-ի աշխատող չեմ, եւ ես չէ, որ պետքա Նարի Ունայանյանին հարցակննեմ, որ իմանամ դուի սփրենք թե դուի չսփրեն։ Դրա համար կան համապատասխան մարմիններ, եթե նոր Երևան եկած հանգամանք լինի, կարող է գործը վերաբացվել, ցանկացած քրեական գործ, եթե նոր Երևան եկած հանգամանք չկա կամ նման հնարավորություն չկա կամ չկա, այսինքն դա իմ գործը ես չեմ տեսնում դրա մեջ, այսինքն ես չեմ տեսնում ինձ, որ ես պետքա բանան եմ, էլի դրանով զբաղվում եմ։ Եթե նման բան կա, համապատասխան մարմիններ կան, որը պրոֆեսիոնալներ են եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն ես չեմ ուզում գնամ, ասենք, դայջի հետ հանդիպեմ, որ ինչ անեմ։ Եթե ես չունեմ այդ հնարավորությունները, ասենք, նման բանով զբաղվելու եւ ավելին ասեմ, այդ առաքելությունը, ասենք, դա մեր գործը, մենք ամեն մարդ երկրում պետք է զբաղվի իր գործով։ Դրա համար կան համապատասխան բազմաթիվ մարմիններ մեր։